Ողջույն սիրելիներս, հիմա գործում է համար 3 կատալոգը, որը սկսվել է փետրվարի 22-ից և տևելու է մինչև մարտի 7-ը։ Շտապեք գնումներ կատարել ձեր սիրելիների համար, նվերներ տալ, կատալոգը սկսվում է մեր Faberlic ֆիրմայի հիմնադիր և տնորեն, գլխավոր տնորեն Նիչայևի մարտի 8-ի շնորհավորանքների էջով։ Քանի որ այստեղ աշխատում են հիմնականում կանայքև աղջիկները, սա մեր նոր օծանելիքի տեսականին է, տեսեք Վալկերիա և Վիկինգ դուխիները, որը հաջորդ կատալոգում 10 դրամով կստանան մեր սիրելի նորեկները, եթե կատարեն կատալոգի գնով 17,990-ի գնումներ, ինչպես տեսնում եք, կատալոգի արժեքը նրա հենց այդքան է։ Տեսեք հավաքածուների, եթե թերթեք կատալոգը, շատ-շատ մեծ ցեղչեր են գործում հավաքածուների վրա, մեր նոր դեմքի խնամքի տեսականիների վրա։ Ցեղչը գործում է նաև մեր ամանի հեղուկների վրա, նոր տեսականի կա, նաև ուշադիր եղեք, ցեղչը նաև այս տեսականիների վրա, լոգասենյակի և տուալետ մաքրող միջոցների վրա, կենթանիների, շամպույններ, զուգագուլպաներ, ինչպես նաև դեմքի խնամքի 50, 60, 40, 30+ սերիաներից հավաքածուներ, տեսեք ինչքան մաչելի գներով, ցանկացած երկուսը այդքան արժե։ Սա մեր մեկնարկային ծրագիրն է, որին խորհուրդ կտամ մասնակցել, երբեք բաց չթողնել ոչ մի քայլ, որովհետև չի վերականգնվում, ուշադիր եղեք, և սա մեր հաջողության սանդղակն է։ Մենք շարժվում ենք այս սանդղակով վերև ինչքան հնարավոր է, և տեսեք սրանք միայն մեր բոնուսներն են, և եկամուտները այստեղ նշված է։ Այնպես որ շտապեք, իսկ մեր սիրելի նորեկները, ովքեր կկատարեն 17,990 դրամի կատալոգային գնումներ, հաջորդ պատվերի ընթացքում կստանան 10 դրամով կամ կանացի, կամ տղամարդու այս հրաշք բույրերը։ Շնորհակալություն։